մի վախեցիր, երբ աշխարհը իր չար արարքներով գալիս ու փչացնում է քո կյանքում այս կամ այն ոլորտը։ Հիշիր, որ Տերը խոստացել է իր սիրելիների հետ լինել մինչև վերջ։ Տեր Հիսուսը մեզ կանչեց այս աշխարհից, հանեց աշխարհի խավարիցը, բայց նաև Աստծո խոսքը ասում է. «Քայլում եք աշխարհի վրա, ձեր ոտքերը պիտի փոշոտվեն»։ Մենք ունենք երջանիկ, անսպառ հույսի աղբյուր Տեր Հիսուս Քրիստոսը։ Եվ եթե մոտենանք, նա նորից մեզ կմաքրի, կզորացնի։ Նա սիրում է մեզ, եւ Տերը ասել է. «Ես գնում եմ, բայց ձեզ որբ չեմ թողնի»։ Եվ նորից եմ ասում, մի վախեցիր, թե ինչ է անում աշխարհը քեզ հետ, զորացիր Քրիստոսով։